Կհասցնենք, բայց օբյեկտիվորեն, հա։ Հա, պետք է հիմնարկեք։ Կարծեմ Ռոմանը մարզիչն է, չէ՞, Մալխասի։ Շատ ուժեղ մանկապարտեզ ա եղել։ Ավտոյի հարցն էլ կլուծենք։ 2 րոպե, եղբայր, չէ, ժամանակի մեջ ենք, ոնց։ Ես եկել էի ազգային ժողով, ձեզ նամակ էի բերել։ Ինչ թեմա, եղբայր։ 2025 թվին ամսի 16-ին։ Էսա օգնականը ստեղ ա, կմոտենա։ Հա, կմոտենա, հարցերը կլուծենք։ Իսախան, ինչ հարց։ Նամակ եմ տվել, կարդացեք, Ալան Շամիլ։ Իմ օգնականն է։ Տվել եք ընկերոջ Վարդանյան Վազգենի հայրն եմ, շնորհավորում եմ ամեն ինչի գնդապետ Վարդանյան Վազգենի հայրն եմ, շատ ուրախ եմ։ Ավտոյի հարցը դուք Կանաչ ճանապարհ եւ հաղթանակ։ Ուրեմն ես 2001 թվին տուն եմ գնել, 32 տարի է, որ մեջ ապրում եմ այդ տան մեջ։ Տերը մահացել է, ում անունով է պասպորտով, բայց կնիկը լիազորագիր է ինձ տվել, անժամկետ։ Հիմա ուր գնում եմ, Բա որ առել եք, քիչ եք ձևակերպել վախտին։ Դե ֆինանսի պատճառով էր, ֆինանս բան չէր։ Շատ լավ։ Համեցեք։ Գագիկ, մի հատ իրա տվյալն էլ վերցրու։ Աբերդ գյուղի բնակիչ եմ, գյուղտեխնիկայից կոմբայն եմ առել, մեկ էլ մի հատ տրակտոր։ 2007 թվին իմ անփտության պատճառով չեմ պասպորտ հանել։ Մնացել է հարի իմ։ Տեխնիկա։ Հա, տեխնիկան, պասպորտ չունիմ։ Գնացել եմ մռոնները։ Ինչա պետք անել։ Մի հատ մակագրեք վրեն, որ պասպորտ տանել ինձ, պարոն Փաշինյան։ Դե չի լինի։ Բա ոնց կլինի։ Չգիտեմ ոնց կլինի։ Էս մռոները գնացել են, չեն։ Լավ ասիր, մի հատ մակագրի վրա։ Բարի, բարի, առողջություն ենք ցանկանում քեզի։ Շնորհակալ եմ, եղբայր։ Բարի աշխատանք։ Ջամալը, ես Ծաղկավետում շուն եմ նվիրել։ Հա, բան, Ամպիկը, Ամպիկը հիմա մեր տանն է։ Իմանամ սաղ, հա, բա ոնց է, չնայած հիվանդացել է հիմա, բայց լավ է, մեր շատ շատ լավ շուն է, շատ սիրում եմ։ Իմ հորողբերն է, մենք իրար կողքին ենք, ձեր կողքին ենք, պարոն Փաշինյան։ Լավ է, շատ լավ շուն է Ամպիկը, այս հենց շուն է։ Ժողովուրդ ջան, բայց հիմա ես ուզում եմ նաև մեր էլեկտրոնային փոստով նամակագիրներն էլ դիմեմ։ Հիմա արդեն ես աշխատում էի մաքսիմալ անեմ, որ անձամբ, բայց հիմա էլ հնարավոր չէ, այնքան նամակ կա, անձամբ կարդալ չեմ կարողանում։ Ուզում եմ խոստովանել։ Ձեր նամակի պատասխանն եկել է, տեղից փոխպատասխան դոնորն է կա, ուզում ենք կնայենք, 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 կնայենք։ Պարոն վարչապետ, շնորհակալ ենք, այս հարցով շատ շատ եմ ասեցինք, պայմանավորվեցինք, կկարգավորենք։ Հա, շատ շնորհակալ։ Համայնքը ֆինանսավոր Շնորհակալ ենք կատարածի համար։ Մենք մի բան կմտածենք, համայնքը կշարունակի։ Ձեզ պարոն վարչապետ, մի հատ խնդրանք էլի, մեռնեմ ջանի։ Այս մեր բռնավեկի հարցը ոնց անենք, մեռնեմ քեզ։ Ես 27 տարի ճանշին եմ աշխատել։ Ճան բաժնի վարորդ եմ եղել։ Եղբայր, խմած ես եղել։ Գշերվա ժամի 3-ին գործը վերջացրել, հա, եկել ենք գործի տեղ, երկու Ես դրա համար գիտես ինչ եմ արել ես դրա համար։ Ընդհանրապես ալկոհոլ չեմ օգտագործում, որ չզրկեն ինձ։ Հիմի չենք օգտագործում, գշերվա ժամի 3-ին։ Ես ոնց գցել բռնել եմ լուծումը հետա։ Ընդհանրապես ալկոհոլ չեմ օգտագործում։ Ներելի է, բաներ կա աններելի է, էլի մեռնեմ ջանի։ Ներելի բաներ կա, որ հանցագործը պատժվի, 4 տարի 27 տարեկան տղայից մեքենայի տակ են գցել։ Դատավարական կազմը մի քիչ անփույթ է աշխատում։ Կնայենք։ Գործին ընթացք։ Պարոն վարչապետ։ Լավ, լավ։ Պարոն Փաշինյան, մի հարց ունեմ ձեզ, կարելի է։ Համեցեք։ Ֆուտբոլի դաշտի համար եմ ուզում ասեմ ձեզ։ Որտեղ։ Ստեղ կա։ Ջամշլու գյուղում էլի։ Ջամշլու գյուղում։ Եթե կարելի է, էլի։ Մենք ունենք ծրագիր 100 կոմբինացված մարզադաշտերի նկատի կունենանք։ Հա։ Ջամշլու, Խոդացյան, այ Խոդացյան։ Խոդացյան, գնաց Խոդացյան։ Հա, եղբայր։ Լավ եք, մի հատ Ջամշլույում էլ նկատի ունենանք բանի, հա եղբայր։ Ասա եղբայր։ Ծաղկորդ համայնքի Գեղաձոր բնակիչ եմ։ Հա։ Լիճ ենք ուզում։ Կա, Լավ եք, ասֆալտը լիճ է։ սարքել եք, շատ գոհ եք, գազը։ Այդ լիճը շատ կարևոր է։ Տեղը Ինչ ունենք։ լիճ է։ Մեր վարչական։ Նախագիծը կա, այդ պարոն Խուդաթյանն էլ Դե տեսել է, կնայենք, հա։ որ նախագիծը կա։ Գնացինք Ժողովուրդ ջան, լավ եղեք։ Միջին նորոգել ենք ապարանից դե։ Ապարանից դե։ Տեսեք հիմա եղանակը թույլ չի տալի բանը։ Շատ լավ, շատ լավ։ Հա ջան։ Ասա։ Երեխեն հաշմանդամ է։ Բարև եղբայր։ Եթե կարաք մի բանով օգնեք էլի։ Եղբայր, հիմա նախընտրական շրջան է, չեմ կարա տենց բարեգործական խոստումներ տալը նույնիսկ չի կարելի օրենքով առ։ Բաժանորդագրվեք Արմատ Մեդիայի ալիքներին սոցցանցերում։ Հետևեք մեզ նաև Արմատ Մեդիա AM կայքում։